Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Լավ հիշում ես ինձ։ Հա, եղբայր։ Մինչև հիմա ինչ արեցիր, դիվալի սարքեցիր։ Ինչ եմ արի, եղբայր, ասա։ 18 թվից ես քեզ դիմեցի Որ ինչ։ ու գնացի, ասեցի, անգամ քո նախարարը Թորոսյանը նամակ ուղարկեց, ես քեզ նամակը տվեցի։ Ինչի մասին էր հարցել հիշեցու։ Օպերացիայի համար, ես քասքեով հիվանդ։ Հիմա այն օրն ես գցել, որ 4 ստադիան է, էլ ինձ բուժում չկա։ Բա ես ինչ անեմ, եղբայր։ Ինչ անես։ Ես քաղցկեղը, ես Դուք ով եք։ Ասեք, ով եք։ Ինչ նկատի ունեք։ Ընդհանրապես ով եք այս Որպես երկրի։ Պաշտոնը նկատի։ Հա, այո, այո։ Վարչապետ։ Վարչապետ ես, չէ՞։ Եթե դու վարչապետ Տիկին ես, Ավանեսյան։ ոնց դու քո Թորոսյանի տված նամակը, նախարարը, այն նասիլչիկը, որ դրել ես նախարար, շտապօգնության նասիլչիկ ա նա եղել։ Դա վիրավորանք չէ, բոլորն են նասիլկա վերցնում, բոլոր բժիշկները։ Չի կա։ Լսի, դու ոչինչ չարեցիր։ Ես քեզ նամակով դիմել էի, որ Վիրահատվել եք, թե չէ։ Ով է ինձ, որտեղ գնացել եմ միլիարդներ են ուզում։ Քանի տարեկան եք դուք։ 69 տարեկան եմ։ Դուք առողջության ապահովագրության շահառու եք, ոնց կարա տենց բաներ լինի, էս ա պարզենք։ Քանի անգամ եմ գնացել։ Մի րոպե, մի րոպե։ Ավանեսյանը թող մոտենա մի հատ, էլի։ Ինչ Ավանեսյան, միլիարդներ ա տանում քո Ավանեսյանը, բրյատների մեջ ա լծված։ Ես գնացել եմ ամբողջ հիվանդանոց Հայաստանում մի։ Տիկին Ավանեսյան։ Ոչ ինչ չընդունել։ Ավանեսյանը թող մոտենա։ Հաջան, հաջան։ Սպասեք, սպասեք, ես մարդու հարցեր լուծեմ։ Բարի, բարի ձեզ։ Մի րոպե սպասեք։ Նայ, նայ։ Այդ ո՞րտեղ Ինչ գնանոց դեղ եմ առնում։ Տիկին Ավանեսյան, մեր Սա ոնց են բերում վաճառում։ Ստե գրած ա մենակ մի հատ տեսեք ինչ այն թիվը, պրոբլեմ ունի։ որ մինչև 27 թիվը։ Արտադրման թիվը ուր ա, դուք նախարար եք։ 4 տարի։ Պարոն Փաշինյան։ Թույն ասա, թույն։ 36,000 տալիս են ես էսի անում։ Պարոն Փաշինյան, Ասեք, մենակ խնդրում եմ, իմ բալին այդ թակարդից հիվանդանին հանես։ Ում? Տղես։ Որտեղ։ Վարաշեն հիվանդ։ Արտադրման Հիվանդ ուր ա։ իմ տղին, պարոն 10 տարի առաջ եմ արտադրել։ Սա թույն ա։ Շնորհակալ։ Դու որտեղ ես տեսել, դու նախարար ես, որ բերեն Հայրիկ ջան, մի հատ հանգիստ էլի, մի հատ կարակ հանգիստ։ Հայրիկ ջան։ Հայրիկ, հայրիկ, մի հատ Ահա, ոնց հանգիստ։ Հանգիստ։ Որպես նախարար Մի րոպե սպասեք։ Չի ուզում հասկանալ։ Հասկացանք։ Արդեն 6-րդ անգամ դուք այդ նույն հարցը ասում եք, ձեզ մանրամասն պատասխան ենք տա։ 1, 2, 3, բայց չի կարի։ Որտեղ ա Հանգիստ, պատասխանը։ հանգիստ։ Դե թող տա։ Հանգիստ խոսացեք։ Դե տվեք Հանգիստ խոսացեք։ Արի եղեք։